Բարի լույս, ժողովուրդ ջան, այս մեր գիպսային սովաղի աշխատանքները շարունակվում են, հերթական սենյակն է ու հերթական խնդիրը։ Ստեղ անկյունային մայակները դրած է, նայեք, չգիտեմ, լազերի լույսով։ Բոլոր տեղերը համաչափ լույսը գցում է։ Այս լազերի լույսի հաստության հաշվին ինքը կարա խաբի, էլի, դրա համար վերջնական մի հատ պետք է պրավիլով ստուգվի։ Ու այս հատվածը արդեն նայեք, երևում է, որ փոր ունի։ Ա, հիմա նոր իդեալական է։ Ու այս պատի հետ կապված, այս պատը այսքան առաջ ենք տալի, որ այս դռան ատկոսի հատվածը ու շինարարը ժամանակին ճիշտ չեն հաշվարկել, հիմա ստեղ ատկոսի փոխարեն մի հատ փոքր վիստուպ են ստացել։ Հիմա այս պատը այսքան հաստացնում ենք ընդհանուր, որպեսզի այս վիստուպը կորի ու ավելի գեղեցիկ արդյունք ստանանք։